արև։ Ուրախ եմ, որ դու ինձ հիմա լսում ես։ Դու երևի նայում ես այս դատարկված աշխարհին ու մտածում ես, ինչի համար սենց եղավ։ Ես քեզ կասեմ, կպատմեմ մարդկանց մասին։ Տարօրինակ քաղաքակրթություն էր սա։ Մարդկային մեծագույն տաղանդ համարվում էր գումար աշխատելու կարողությունը։ Եվ ցանկացածին, ով այլ կերպ էր կարծում, դիտարկում էին որպես խելագար։ Յուրաքանչյուրը դրված էր մի ինչ-որ գործի կամ աշխատանքի։ Ազատություն չուներ ոչ ոք։ Չունեին նույնիսկ ուրախության ազատություն, քանի որ ուրախությունն էլ ամբողջությամբ կախված էր գումարից։ Առանց գումար ուրախացողներն էլ միշտ ասում էին. Աստված շատ չհամարի։ Նրանց թվում էր, թե Աստված սահմանափակել է մարդու ուրախությունն ու տալիս է միայն պարտքով, որ հետո անպայման մի վատ բանով հետ վերցնի պարտքը։ Իրոք տարօրինակ էին մարդիկ։ Նրանք անտեսելով ճանապարհորդության, բնության, հոգու սննդի, գեղեցիկ արվեստի և առհասարակ գեղեցիկի կարևորությունը հիվանդագին ձգտումով ձեռք էին բերում ապրանքներ, որոնք դատապարտված էին փոշիացման. Կահույք, մեքենա, հագուստ, զարդեր, յուրաքանչյուր այդ ճանապարհով ձգտում էր երջանկության, բայց այդպես էլ չէր գտնում այն։ Մարդիկ հետ էին սովորել ուրախանալ կյանքով, դրա փոխարեն նրանք խոնարհվում էին ուրիշի չարչարանքի ու տանջանքի առջև, ու ավելի շատ ու շատ էին սկսում ծառավել մյուսների չարչարանքներին։ Անտարբերության ծանրությունից լղճված նրանք նեղացած էին աշխարհից, ու այլևս իրենց գոյության մեջ իմաստ չէին գտնում։ Մարդիկ լսում ու հավատում էին աշխարհի ղեկավարների պաշտոնական հայտարարություններին, հավատում էին ստերով լի լրատվականներին, որոնք ամեն ինչ անում էին մարդկանց հիմարացնելու ու օգտագործելու համար։ Բայց նրանք չէին հավատում անհատներին, ովքեր սեփական անձը վտանգելով ամբողջ ձայնով գոռում էին ճշմարտությունը, իօգուտ ողջ մարդկության։ Այդտենց հետ էին մնացել մարդիկ իրական զարգացումից։ Ոչ մի տուն լիարժեք պատկանելիություն չուներ տիրոջը, քանի որ տերերը ժամանակի հետ փոխվում ու նախորդների պես ինքնահարճակվում էին տեր։ Մարդիկ իրենց գիտելիքներով մեծամտանում, գոռոզանում ու երբեմն էլ վախեցնում էին մյուսներին, բայց իրականում նրանք չգիտեին և ոչինչ։ Նրանք այն աստիճան չունեին գիտելիքներ, որ շատ հաճախ փորձում էին ոտքով բացել հավերժության դուրը, առանց պատկերացնելու, որ հավերժությունը չի էլ պատկերացնում, որ մարդ արարած գոյություն ունի։ Հավերժությունը ճանաչում էր միայն մարդկանց, ովքեր գործում էին։ Մարդիկ դարձել էին խամաճիկ, որոնք չունեին իրական ղեկավար։ Ղեկավար, ում կարելի էր կանչել պատասխանատվության։ Կյանքի տերերը դարձան ստրուկ, իսկ ստրուկները տենց էլ չդարձան տերեր։ Արտադրության ու սպառման շրջապտույտում մռայլ մտքերի տեղ չկար, քանի որ ամեն մի թունավոր ու վնասակար սնունդ շատ գեղեցիկ գովազդվում էր։ Եթե նույնիսկ ինչ-որ մեկը դժգոհեր թունավորած մրգից, բանջարից կամ մեկ այլ սնունդից, նրան դատի տվող թունավորող կազմակերպությունը շահում էր դատն ու տվյալ մարդուն բացի թունավորելը նաև սնանկացնում էր։ Թե դատական և թե առօրյա վեճերը անվերջ էին, և ոչ թե այն պատճառով, որ դժվար էր գտնել ճշմարտությունը, այլ որ մարդիկ վեճերում ավելի շատ փորձում էին ինքնահաստատվել։ Մարդիկ չգիտեին իրենց իրական ոչ արժեքը, ոչ կարողությունները,
եւ ոչ էլ նշանակությունը։ Նրանց բավարարում էր մի չնչին ու հաջորդ վարկյանին մոռացվող վեճերում տարած հաղթանակները։ Ոչ մեկ չգիտեր ուր է գլորվում աշխարը, բայց ներդնում էր հնարավորինս շատ ջանք, որ աշխարը գլորվեր ավելի արագ։ Մարդիկ իրանք իրանց համարում էին զարգացած, բայց վայրենիների նման ավիրում էին բնությունը։ Անտառները վերածում էին անապատի, աղտոտում էին մոլորակի ամեն մի անկյուն, ուր որ կհայտնվեին։ Ծովերն ու օվկիանոսները լցնում էին ամենավնասակար նյութերով։ Հաճույքի համար սպանում էին անմեղ կենդանիներին ու այդ վայրագությունը հպարտորեն անվանում էին որսորդություն։ Չհասկանալով, որ բնությունն ունի վրեժ լուծելու հատկություն, նրան վնասելուց հետո զարմանում էին իրանց այդ պատահած դժբախտությունների վրա։ Ու փոխարենը հասկանային պատճառը, նրանք էլ ավելի գազազած հարձակվում էին կենդանիների ու բնության վրա։ Ու նորից ստանում էին ուժեղ հակահարված, ու նորից չէին հասկանում պատճառը, ու տեն շարունակ։ Մարդկանց թվում էր, որ նրանք դարձել են բնության թագավորներն ու իշխողները, բայց իրականում նույնիսկ իրանց սեփական երևակայությունը հրաժարվում էր ենթարկվել իրանց։ Ու դրա պատճառով, երբ մեկի երևակայությունը ենթարկվում էր իրեն, նրա արտահայտած մտքերին կպցնում էին կրեատիվ անվանումը։ Այնինչ յուրաքանչյուրը պետք է կրեատիվ մտքեր ունենար, բայց չէ։ Նրանք զսպում էին այդ մտքերը, որ հանկարծ չտարբերվեն, որ նրանց չքննադատեն, որ նրանք մնան ստվերում ու ստվերում աճող խոտի նման անցկացնեն կյանքը, անշուք, աննկատ։ Հասկանում ես, նրանք չեն գնահատել ոչ մի ունակություն, որ բնության մեջ տրված է եղել միայն մարդուն։ Մարդիկ այնքան էին հրաժարվում մարդ լինելուց, որ մեկը իրան համեմատում էր առյուծի, մեկը գայլի, մեկը վագրի հետ։ Միթե դժվար էր մարդ մնալը։ Գիտես, կենդանիներն իրանց արժեքն ու նշանակությունը լավ գիտեին, ու ոչ մի կենդանի իրան չէր համեմատում մարդու հետ։ Երևակայական իշխանություն գոյություն չունեցող թագավորությունում, ահա թե ինչի էր հասել մարդկությունն իր արյունոտ պատմության արդյունքում։ Մարդկային քաղաքակրթության հիմքը եղել է հավատը պետական սահմանների անխախտելիության հանդեպ, իսկ տոտալ ռեպրեսիվ ապարատը, որը պատժում էր ցանկացած հանցանքի համար, լիներ դա կոտրած ծաղկաման թե մարդասպանություն, եղել է նրա պողպատե կմախքը, սահմաններ ու պատիժներ։ Այլ բան այս քաղաքակրթությունը չգիտեր ու չէր էլ ուզում իմանալ։ Նա, ով ապրում էր այդ օրենքներով, իրավունք ուներ անել միայն այն, ինչ նրան ասում էին, ու ազատ էր գործել միայն նենց, ոնց նրան սովորացրել էին։ Միայն ինքնախաբեությունն էր ինչ-որ մխիթարություն բերում նրանց, ովքեր հույս ունեին։ Ինքնախաբեություն ու դրա հանդեպ մի կաթիլ հավատք։ Ժամանակ առ ժամանակ մարդկանց մեջ հայտնվում էին այնպիսիները, որոնք արմատապես տարբերվում էին մյուս բոլորից և դառնում էին հայտնի ողջ աշխարհով մեկ, ինչպես մի կաթիլ ներկը մաքուր ջրով լցված լողավազանում։ Նրանք ազատ շրջում էին ջրի միանման կաթիլների մեջ այնքան, մինչև որ չցրվեին լողավազանում։ Ցավոք, նույնիսկ ջրում նրանց ցրվելը գույն չէր տալիս այդ ջրին։ Նման գործիչները մշտական ձև չունեին։ Նրանք գետի պես հոսող էին, վառ, ինչպես կրակը, երկրի պես ամուր ու շարժական, ինչպես քամին։ Նրանք այն ժամանակ տեղի ունեցող փոփոխությունների բուն էությունն էին, ու նրանք միշտ արժանանում էին քարկոցման, քանի որ նրանց հանդեպ նախանձը ձնագնդի պես մեծանում ու սթրես էր առաջացնում այն շատերի մոտ, որ սեփական տկարությունը գիտակցած
չարանում էին։ Չարանում էին ու լծվում զրպարտելու, բամբասելու ու վարկաբեկելու տաղանդներով։ Ինչն էլ բերեց նրան, որ մարդկությունը ինքն իրեն վերացրեց։ Նրանք չէին սիրում իրենց սիրողներին, նրանք սիրում էին իրենց վրա իշխողներին։ Իսկ այսօր նրանք այլևս չունեն ոչ իրանց իշխող, ոչ իրանց սիրող, կամ նույնիսկ չսիրող։ Նրանք պարզապես վերացան։ Հիմա կաս մենակ դու, ու երևի մի քանի հոգի էլ, քանի դեռ չես հանդիպել նրանց, աշխարհը քո ձեռքում է։ Ապրի ու գնահատի կյանքը, արժեքավորի բնությունը, ընկերացի կենդանիների հետ։ Երբ գտնես մյուս մի քանի մարդկանց, սիրի նրանց։ Երբ նրանց մեջ հայտնվի քեզ սիրող, սիրի նրան ավելի շատ։ Եթե չհայտնվի էլ քեզ սիրողը, հորինի նրան, բայց այնքան չտարվես քո հորինած քեզ սիրողով, որ այն մի օր վերածվի կրոնի ու նոր կռիվների առիթ դառնա։ Զգա արարչին քո ներսում, բնության մեջ, այլ ոչ թե շենքերում, ու որ ամենակարևորն է, միշտ մարդ մնա։ Մնա մարդ միշտ, մնա միշտ մարդ։